Քվանտային թռիչքը և մարդկությունը։ Մենք օգտվում ենք գլոբալիզացիայի արդյունքներից։ Համակարգիչ, բջջային հեռախոս, թվային հեռուստացույցներ և այլ թվային տեխնիկա։ Մենք թռչում ենք ինքնաթիռով, ճանապարհորդում ենք, օգտագործելով գլոբալիզացիայի արդյունքները։ Մենք բոլորս օգտվում ենք գլոբալիզացիայի արդյունքներից և ավտոմատ կերպով մասնակցում ենք գլոբալիզացիայի գործընթացներին։ Կան մարդիկ, ովքեր գլոբալիզացիայի մասնակից լինելով իրենց հակագլոբալիստներ են հայտարարում։ Նման մարդիկ կամ չեն հասկանում, թե ինչ է գլոբալիզացիան, կամ աշխատում են այն մարդկանց վրա, ովքեր այսօր կառավարում են գլոբալիզացման գործընթացները։ Մենք բոլորս երբեմն տեղեկություններ ենք լսում, որ հակագլոբալիստները կազմակերպել են փողոցային անկարգություններ, ջարդեր, խանութների թալան, ինչ-որ քաղաքում, որտեղ տեղի կունենա գլոբալիզացիայի հարցերով հանդիպում։ Այս հակագլոբալիստները գլոբալիզացիան ղեկավարող ուժերի գործիքներն են, ֆինանսավորումը և գործողությունների հրահանգը նրանք ստանում են իրենց տերերից։ Ինչու համար է այս ամբողջ ներկայացումը։ Երբ հակագլոբալիստները այրում են մեքենաներ, կողոպտում են խանութները, կոտրելով և այրելով ամեն ինչ, նրանք բացասական կարծիք են ստեղծում հակագլոբալիստների մասին։ Իսկ եթե հակագլոբալիստները վատն են, ուրեմն գլոբալիստները լավն են։ Ժողովրդի մոտ այդ միտքը ձևավորելու համար գլոբալիստներն ունեն գործիք հակագլոբալիստների տեսքով։ Մարդիկ, ովքեր առանց հասկանալու պատրաստվում են պայքարել գլոբալիզացիայի դեմ, նախապես դատապարտված են ձախողման։ Ինչու՞։ Որովհետև գլոբալիզացիան օբյեկտիվ գործընթաց է, իսկ օբյեկտիվ գործընթացի դեմ պայքարելն անիմաստ է։ Գլոբալիզացիան օբյեկտիվ գործընթաց է, բայց օբյեկտիվ գործընթացը կարելի է կառավարել սուբյեկտիվորեն։ Դա առաջինը հասկացել է համաշխարհային էլիտան, իդեմս եգիպտական քրմության և հազարամյակներով ղեկավարում է գլոբալիզացիայի գործընթացը։ Այսօր գլոբալիզացիայի կառավարման վերաբերյալ իր մոտեցումները հայտարարեց Ռուսաստանը, իդեմս Պուտինի։ Մարդկության զարգացման իրենց ուղին ներկայացնելու համար պետք է ունենալ որոշակի բարձր և խորը գիտելիքներ տիեզերական օրենքների մասին։ Առաջին տարբերակ։ Երբ որոշակի գիտելիքներ ունեցող երկիրը կամ մարդը միանում է այն ուժին, որը ղեկավարում է համամարտկային գործընթացները և որի մոտեցումները համընկնում են միացողի բարոյականությանը։ Երկրորդ տարբերակ։ Երբ որոշակի գիտելիքներ ունեցող երկիրը կամ անձը չի միանում որևէ ուժի, այլ ինքն է հայտարարում մարդկության զարգացման իր մոտեցումները համաձայն իր բարոյականությանը։ Տիեզերքից գալիս են նոր հոսքեր, բացվում են նոր տարածքներ և բարձրանում է հաճախականությունը։ Գալիս է այսպես կոչված Սվարոգի օրը, և դա օբյեկտիվ իրականություն է։ Լևաշովը Սվարոգի օր անվանում է այն ժամանակահատվածը, երբ մեր մոլորակն անցնում է տարածության այնպիսի մթնոլորտի միջով, որոնք հագեցված են որոշակի մասնիկներով, որոնք մարդկանց մոտ ստեղծում են բարձր հոգևոր որակներ, ինչպիսիք են օրինակ խիղճը կամ գիտակցությունը։ Առաջին, տատանումները բարձրանում են հաճախականությամբ, և մարդկությունից պահանջվում է նոր կարգավորումներ։ Մարդկությունը պետք է անցնի ընդհանուր գլոբալ միավորման, և դա օբյեկտիվ գործընթաց է։ Սա կարող է ունենալ ինչպես դրականի, այնպես էլ բացասականի հիման վրա։
Դրա համար է պայքար գնում։ Երկրորդ, այս նոր տատանումները գալիս են տիեզերքից եւ նրանց համապատասխանելը կլինի քվանտային թռիչք։ Այս տատանումների փոփոխությունը արկա է տիեզերքի բոլոր օբյեկտների շուրջ։ Մարդկությունը կարող է տեղավորվել այս գործընթացում, փոփոխելով իր պարամետրերը ավելի բարձր հաճախականությամբ, ուղեղի ինչպես աճ, այնպես էլ ձախ կիսագնդում։ Դա նշանակում է, որ գալիս են նաև ավելի բարձր տեխնոլոգիաներ, այսինքն նոր տեխնոլոգիական մոտեցումներ, մարդու ավելի բարձր բարոյական որակների ներքո, այլ պատկերների և մտքերի ներքո։ Ուղեղի երկու կիսագնդերում պատկերների և թվերի զարգացումը պետք է միշտ լինի հավասարաչափ։ Միջազգային էլիտայի այս մրցավազքում մնում է մի բան՝ բարձրացնել տեխնոլոգիան, բայց ամեն կերպ նվազեցնել մարդկանց բարոյականության մակարդակը, բարձրացնելով սպառման և մակաբուծության ցանկությունը։ Միջազգային էլիտան ունի մարդկությանը կառավարելու միայն երկու ճանապարհ։ Առաջինը՝ թեժ փուլ պատերազմ և հիմնականում տեղեկատվական, այսինքն սառը պատերազմ։ Չէ՞ որ իրական բարոյականության անկումը սկսելու համար նա պետք է նախ տեղավորվի մեր գլխներում։ Ավերածությունները մեր գլխներում են։ Երրորդ, միջազգային էլիտան օգտագործում է բիոհոգեբանական պատերազմը համաճարակի, վախի և հիստերիայի ներարկման միջոցով։ Դրանից ժողովուրդը կորցնում է իմունիտետը, քանի որ մարդը կենտրոնանում է նեգատիվի վրա, այլ ոչ թե դրականի, տառապանքի, այլ ոչ թե խնդիրները լուծման համար։ Մենք տեսնում ենք բազմաթիվ հոլովակներ, որտեղ բոլոր տեսակի գուրուները և այլոք, սիրալիր մարդիկ, պարզապես կոչ են անում ուրախանալ, չնայած այն հանգամանքին, որ տեղի է ունենում շուրջը։ Երբ դուք դա անում եք, դուք անմիջապես ընկնում եք երջանիկ ժողովուրդների ընտանիքի ալիքի վրա, զոմբիացված վերահսկողության ծրագրի կողմից, որովհետև մարդու մեջ ամեն ինչ միասնական է, նաև մարմինն ու հոգին։ Եթե դուք անջատում եք Սուրբ Հոգու ձեր ծրագիրը, այսինքն դուք չեք հասկանում, թե ինչի եք ուրախանում, ինչի համար պետք է պահել արևը ներսում, ապա դուք չեք հասկանում, թե ինչպես հաղթահարել բացասական երևույթները։ Անիմաստ է ուրախությունը ժանդախտի ժամանակ, բայց անիմաստ չէ ժանդախտի հաղթահարման ուրախությունը։ Կարևոր է հասկանալ կյանքի արժեքը, տոհմի և ընտանիքի խնդիրները, կենդանի մասնակցությունը այս կյանքում, վիրուսին հաղթահարելու ուրախությունը։ Սրանում է նրբությունը։ Պետք է ուրախանալ և պետք է լինել դրական ալիքի վրա, բայց հասկանալով, թե ինչ է տեղի ունենում և ինչպես փոխել բացասականը, քանի որ պանդեմիան ինքնին չի կորի։ Քանի որ կա շահագրգիռ այլ մակաբուծ կողմ, որը ցանկանում է ամեն գնով պահպանել իր մակաբուծական ապրելակերպը արդեն այլ տեխնոլոգիական պայմաններում, և Աստված չի կառավարի ձեր փոխարեն, քանի որ նա չունի այլ ձեռքեր, բացի ձեր ձեռքերից։ Սա մի բան է, որը չեն ուզում հասկանալ հավատացյալները։ Նրանք ասում են, որ Աստված ամեն ինչ կանի։ Այո, Աստված կարող է կառավարել ըստ ձեր հոգևոր հարցումների, իսկ եթե դուք ոչինչ չեք ուզում անել, ապա դա տեղի կունենա, և դուք կտեսնեք, թե ինչպես է Աստված կառավարում, և դա կարող է ձեզ դուր չգալ։ Չորրորդ, վիրուսը մտնում է մարդու մարմին, երբ նրա մեջ քիչ արև և շատ կարմային ծրագրեր կան։ Նրանք նույն հիվանդություններն են։ Նրանք են մեղքերը։ Լուսավորելու համար օգտագործեք ձեր ներսի արևը, որպեսզի գտնեք ճիշտ լուծում քվանտային թռիչքի համար ձեր սեփական զարգացման սանդղակում։ Ոչ մեկին չի հաջողվի խուսափել այդ որոշումներից։ Յուրաքանչյուր ոք պետք է կատարի իր հոգևոր սխրանքը և առաջ գնա։
Դա վերաբերում է նաև ժողովուրդներին ամբողջությամբ։ Եթե ընդհանուր առմամբ չկա աստվածային գաղափար ժողովրդի համար, գործի կանցնի համաճարակը։ Տրամպը սպառողական ամերիկյան հասարակության առաջ դրել է մի միտք, որը կապված է երկիր մոլորակից դուրս։ Այդ միտքը ավելի բարձր է, քան նույնիսկ գլոբալիզացիան։ Տրամպը լուսնի և այլ վերերկրային մարմինների ռեսուրսների յուրացման աջակցության մասին հրամանագիր է ստորագրել։ Ամերիկայի կարգախոսը սպառողական կենսակերպն է։ Օգտագործենք արևային համակարգը։ Մենք դա տեսնում ենք Էկոնոմիստի շապիկին։ Չինաստանը գնում է երկրային պլանով՝ մեկ գոտի մեկ ճանապարհ, один пояс, один путь։ Եկեք միասին վերցնենք երկրի ռեսուրսները։ Սոցիալիզմ գումարած սպառում։ Ռուսաստանն առաջարկել է Արկտիկայի յուրացումը, հայեցակարգային հյուսիսային զարգացման ուղին, դեպի հիպերբորեական զարգացման ճանապարհ և սահմանադրության փոփոխությունները, ընտանիք, հայրենիք, տոհ ու հաղթանակ։ 5. Հիշեցնում եմ իրադարձությունների իրականացման օրենքներից մեկը։ Որպեսզի տեղի ունենա որևէ իրադարձություն, դուք պետք է առաջին հերթին հրապարակեք այն ցանկացած ձևով, ինչը անում է միջազգային էլիտան։ Այն ձևավորում է տեղեկատվական հոսքեր, էգրեգորներ, բուրգեր, որոնք դուք տեսնում եք դոլարի վրա։ Արդեն շատ բան բացահայտ է ասվում։ Բայց ծրագիրը ինքնին ցանկալի է այնպես ներկայացնել, որ ոչ մի բան հասկանալի չլինի։ Որպեսզի ծրագիրը առաջ գնա, պետք է օգտագործել հետևյալ կարգախոսը. լավ բաների համար, վատ բաների դեմ։ Միայն դրանից հետո մարդկային հոգեբանությունը կթողնի սպառնալիքը մտքերի և պատկերների մակարդակով և կհամաձայնվի ծրագրին։ Իսկ որտեղ միտք է, այնտեղ էներգիա է, այնտեղ նյութականացվում է պլանը։ Ֆիլմեր ապոկալիպսիսի մասին կլինի ավելի շատ ու ավելի կմեծացվի վախը, որպեսզի մութը, չարիքը գնան երկրի վրայից և կմահանան, և կփոխվի չափավորությունը։ Ստացվում է, որ միջազգային էլիտային հիմա լուսավոր մարդիկ են պետք։ Այո, այստեղ նման պարադոքս կա։ 6. Այո, պատկերացրեք, որ միջազգային էլիտայի մոտ միշտ գոյություն ունի շերկ։ Միշտ պետք է վախեցնել մարդկանց հոգեբանությունը, մինչև անմարդկայնություն, բայց չոչնչացնել աշխարհը մինչև վերջ։ Հակառակ դեպքում չենք անցնի նոր տեխնոլոգիական մակարդակին և կոչնչանան բոլորը, համաշխարհային էլիտան նույնպես։ Ուրեմն քվանտային թռիչքի ժամանակ պետք է մաքրել էլիտան, որը հավատով և ճշմարտությամբ ծառայել է սատանային, բայց մնացած լուսավոր մասը պետք է պահել երջանիկ զոմբիացված ընտանիքի վիճակում։ Ուրեմն մենք անպայման կտեսնենք կոռումպացված էլիտայի բոլոր գաղտնի կազմակերպությունների մաքրումը, որոնք արդեն պետք չեն համացանցի գոյության ժամանակ։ Մենք կտեսնենք բոլոր մասոնների, համաշխարհային կառույցների լիկվիդացում, ժողովուրդների ծրագրված ցեղասպանություն, հրեաների հոլոկոստ, որպես բուրգի վերնախավի նախկին կառավարող գործիք։ Բայց պետք կլինեն անգլուխ դերասաններ, երգիչներ, մարզիկներ, որոնք ոչինչ չեն հասկանա զանգվածների կառավարումից։ Քրմերի մակարդակի վրա դրվելու են ինֆլուենսերներ կամ կարծիքների լիդերներ։ Ինֆլուենսերներ նրանք են, ովքեր ոչինչ չհասկանալով բռնում են միտումները և հոսքերը։ Իսկ հոսքերը լավ կարողանում է նախապես ստեղծել միայն գլոբալ պրեդիկտորը՝ միջազգային էլիտան։ Գիտակցության ներքին սահմանափակումները, ինքնագրաքննությունը լավագույն սահմանափակումներն են մարդկության համար նոր դարաշրջանում, որը կարողանում է կառավարել միջազգային էլիտան։ Ի վերջո, լավագույն ստրուկը նա է, ով սիրում է իր ստրկությունը։ Միջազգային էլիտայի խնդիրն է զարգացնել տեղեկատվական դաշտը ինտերնետում։ Բոլոր երկրներում կմաքրվեն թույլ էներգետիկ պոտենցիալով մարդիկ՝ ծերերին,
աղքատներին, բոլոր տեսակի տառապողներին։ Համակարգը հետևյալն է. միջազգային էլիտան առաջին հերթին առաջարկում է ընտրել արատներ, իսկ հետո կարմայի փոխհատուցման օբյեկտիվ օրենքի միջոցով պաշտպանում է սատանայական շերտը։ Նախկինում սատանայական էլիտաները պետք էին որպես քողարկում։ Հիմա պետք է կառուցվի բոլորովին նոր աշխարհ, երջանիկ, պարզամիտ, զոմբիացված, չիպովորված մարդկանց աշխարհ։ Ի վերջո նրանք պետք է շարունակեն զարմացնել և ստեղծել ինչ-որ բան։ Նկատեք, ոչ թե արարել ինչպես արարիչը կամ ստեղծել ինչպես ստեղծարարը, այլ զարմացնել և անել ինչ-որ բան, հակառակ սովորական հոսքի, որտեղ սովորական հոսքը մեր ավանդույթներն են, որոնք համահունչ են Աստծո հետ։ Նաև ԶԼՄ-ները պետք է սեղմվեն և կառուցվեն միջազգային էլիտայի մատրիցայով։ Ինչ խոսքի ազատություն, և պարզապես իրադարձությունների տրամաբանությունը կբացակայի, և կգա ֆեյք նյուսի դարաշրջան։ Միջազգային էլիտային պետք է տնտեսությունը դարձնել թվային և իբր բարոյական վերահսկողություն իրականացնել, հիջեցնել գնաճային փուչիկը ամբողջ աշխարհում և կենտրոնացնել բոլոր տնտեսությունները իր վրա։ Իսկ մարդուն տանել գիտակից աուտիզմի, մտցնել առանձին վերահսկողություն ինտերնետի միջոցով։ Նոր հարթակները արդեն մեկնարկել են։ Իբրև բնակչության հոգատարության պատճառով օրենքներ մտցնել, որոնք կստիպեն մարդուն սոցիալական նորմերով չմոտենալ մարդուն, չմոտենալ թոռներին, ծերերին, մեկ ազգություն է մյուսին, սիրելիներին, սիրահարներին, համբուրել, գրկախառնվել, հավաքվել համատեղ աշխատանքի և հանգստի համար։ Եվ դուք կորցնում եք էներգիաների փոխանակման կապակցվածության զգացումը, դուք դադարում եք մարդ լինել, պարզապես կրկին մասնատել են գիտակից աուտիստների վրա, որտեղ էներգիայով փոխանակություն չկա։ Կրկին բաժանիր և տիրիր, նոր էներգետիկ մակարդակում, բաժանելու են երկրների, ինչ-որ նոր սոցիալական ֆաշիզմ, էկոլոգիական ֆաշիզմ, նոր հոգևոր ինկվիզիցիա։ Կջարդեն հոգեկանը, որպեսզի չկարողանան ստեղծել իրենց կերպարը, ապագայի կերպարը, ինչի համար էլ ներդնում են փողոցում դիմակների և ձեռնոցների կրելու պարտադիր նորմը, ինչը միանգամայն անիմաստ է։ Տարօրինակ նորմ, օրինակ եթե լիներ ինչ-որ անհրաժեշտություն, ինչ-որ մարդկանց խմբի համար, սողունների էներգետիկայով, հանգիստ տեղաշարժվելու ամբողջ աշխարհում, ինչպես անճանաչելի են դիմակներով մարդիկ դիմակահանդեսների ժամանակ։ Նախկինում միջազգային էլիտային պետք էին պահակախումբ, զորքեր, էլիտար բնակության վայր, առանձին պալատներ, բայց հիմա նոր տեխնոլոգիական աշխարհում, որտեղ բոլորը կտեղաշարժվեն ժամանակի և տարածության մեջ, անհրաժեշտ է գաղտնի մնալը։ Որքան հնարավոր է քիչ ուշադրություն գրավել։ Դուք չեք կարող ֆիզիկապես տեղաշարժվել մեծ պահակախմբով, մոլորակում և տիեզերքում։ Այժմ միջազգային էլիտան կառաջարկի համատեղ գեղագիտության նոր նորմեր՝ գաղտնիություն, անհատականություն, իրարից անջատում, ինտերնետում չներկայանալու ցանկություն։ Վերածննդի մարդը այժմ պետք է ծնի նոր աշխարհ և գիտակցություն, նոր քվանտային թռիչքի ժամանակ։ Սակայն միջազգային էլիտան սահմանափակումներ է դրել մարդու համար, որպեսզի նա չկարողանա տեսնել իրականությունը, թմրամիջոցների ազդեցության տակ, կառավարվի սոցիալական ցանցերի միջոցով և այլն, ինչպես նկարում։ Կարևոր է, որ մարդը չկարողանա նայել աշխարհին, որպեսզի հեռանա բոլոր այսպես կոչված խնդիրներից, պատրանքների մեջ, մատրիցան, որն արդեն խնամքով պատրաստված է։ Ինչ անել։ Առաջին բանը պետք է հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Ոչ մի խուճապ և ոչ մի երջանիկ անհասկանալի զոմբիներ։ Տեսնել ամբողջ տեղի ունեցող պատկերը ամբողջությամբ և միայն դրանից հետո պետք է լինել դրական լիցքերի վրա։ Հարցրեք ինքներդ ձեզ, թե ինչպես պետք է անցնել մի նոր գիտակցված մակարդակի,
և գիտակցված գործողությունների, տարածելով ճշմարիտ տեղեկություն։ Որովհետև հիմա տեղեկատվական պատերազմ է ընթանում։ Հաղթանակի կերպարը պետք է պահել սեփական գիտակցության մեջ և բարակ պլանում, դրանով իսկ թույլ չտալ, որ կատարվեն միջազգային էլիտայի ծրագրերը։ Բոլորը պետք է հաջողությամբ աշխատեն սեփական անձի վրա, փոխելով սեփական իրականությունը և միացնել ներքին լույսը Արարչի հոգում։ Բոլորին հաջողություն այս ճանապարհին և իհարկե դրական լիցքեր և ներդաշնակություն հոգում այս շարժմանը իրական աշխարհում, որը մենք ստեղծում ենք ինքներս։